Բարև հայ ժողովուրդ, ողջունում եմ մեր սփյուռքահայությունը, արցախահայությունը, բոլոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Այսօր մայիսի 14-ն է, մենք հերթական անգամ հանդիպում ենք Ստեփան Գրիգորյան YouTube-յան ալիքում, շատ ու շատ հարցերից անհրաժեշտություն կա խոսել, ես այսօր կշոշափեմ մի շարք հարցեր, օրինակ, վարչապետ Նիկոլ Պաշինյանը այցելությունը Դանիա, հայտարարությունները Միացյալ Նահանգների և Բելգիայի կառավարության կապված այն պրոցեսի հայ-ադրբեջանական, որը գնում է, անպայման կխոսեն Յան Բորգի, Մալթայի արտգործնախարարի, որը այսօր նախագահող երկիր է ՀՀԿ-ում, ուրեմն գործող նախագահի ՀՀԿ-ի հանդիպումները, ելույթները Բաքվում և Երևանում, կան ուշագրավ բաներ, հույն թուրքական պրոցես է գնում, որտեղ հետագրքիր զուգահեռներ կան հայ-ադրբեջանական պրոցեսի, կխոսեմ այս հարցերից, նաև միշտ նախաբանում շոշափում են հետաքրքիր հարցեր ու կարճ անդրադառնում եմ։ Պարզ է, անպայման կասեմ իմ կարծիքը այն ընդդիմադիրների բողոքիակցիաների մասին, պրոցեսը ինչքան հասկանում եմ մարում է, բայց այն ամենանիվ ուշագրավ հայտարարություններ արվում են, անպայման կարձագանք են։ Ուրեմն սկսում ենք և լավ լուրերից, և ոտ նախաբանի մասը, եկավ ինվորմացիան, որ ռուս սահմանապահները դուրս են գալիս ներքին Հանդ գյուղից։ Դուք հիշում եք փետրվարի 13-ի Ադրբեջանի կողմից սադրանքը կատարված, և որ իրանք կրակեցին մեր դիրքերի ուղղությամբ ներքին Հանդում, ու դրա պատճառով զոհվեցին 4 մեր զինվորները, մեկը վիրավորված էր, շատ հետագրքիր է, որ հենց այնտեղ կանգնած էին, դիրքեր ունեին ռուս սահմանապահները, ոչ մի բան չարեցին, ավելին, հետո ավելի ուշ եկավ ինֆորմացիան, որ Ռուսաստանը, այո, իրան զինվորները համագործակցել են ադրբեջանցիների հետ։ Ու պարզ է, որ ակտուալությունը դուրս բերել այն կետերից հայ-ադրբեջանական սահմանում, որտեղ որ կանգնած են ռուս սահմանապաները կամ զինվորները, ակտուալացավ։ Հայաստանի կառավարությունը պահանջեց ու հիմա սկսվեց պրոցես դուրս բերելու այս կետերից սահմանամերձ Հայաստան-Ադրբեջան ռուս զինվորներին, ռուս սահմանապաներին։ Այդ որոշումը մեր կառավարությունը մի քանի անգամ հնչեցրեց ու հիմա սկսվեց այդ պրոցեսը, միայն կարելի է ողջունել։ Իդեպ, իստեղ ես խնդրանքով մեր ԶԼՄ-ներին դիմում եմ։ Շատ հետաքրքիրը այսօրվա ընդդիմությունը, ակտիվ, որը փողոցներով ման է գալիս, ոգի ակցիա է անում, փորձում է փակել փողոցները և այլ, շատ հետաքրքիրը այրանց առաջնորդին հարցնել, իրենց կարծիքը այս ռուս զորքերի դուրսբերման հետ կապված հայ-ադրբեջանական սահմանից։ Գիտեք, այս ձևի հարցերին, եթե այսօրվա այդ շարժումը ընդդիմադիրների պատասխան տա, շատ հետագրքեր կլինի, ավելի հեշտ կլինի մեր հասարակությանը կողմ որոշվել։ Ինչ են իրանք մտածում, մտածում են, թե ոչ Հայաստանի անվտանգության մասին, ում հետ կապում են այդ անվտանգությունը։ Բայց լուրը շատ լավն է, ներքին Հանդից դուրս են բերվում ռուս սահմանապահները։ Հիմա պետք է ասեմ, որ շատ կարևոր միջոցառում է անցնում Հայաստանում, Երևանում, ուրեմն վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկը իր տարեկան կոնֆերանսը, տարեկան գագաթաժողովը
ժողովը անց է կացնում Հայաստանում, Երևանում։ Նո, պատկերացնում եք, ինչ մեծ մասշտաբի միջոցառում է, հազարավոր մասնակիցներ, խոշորագույն ֆինանսական ինստիտուտները գրեթե ամբողջ աշխարհից հիմա գտնվում են Հայաստանում, ձեռներեցները, բիզնեսի ներկայացուցիչները, խոշորագույն կորպորացիայի, նաև իրանք են ստեղ գտնվում, մեծ այդ ֆորումի շրջանակներում տասնյակ ու տասնյակ նիստեր են, քննարկումներ են, ես նաև հրավիրված էի այն մասով, որը կապված է քաղաքացիական հասարակության հետ, փորձագիտական դաշտի հետ, ստեղել մեծ ու հայտնի դեմքեր են եկել Հայաստան, ուրեմն մեծ ու կարևոր միջոցառում է։ Դա նաև ցույց է տալիս վստահությունը Հայաստանի նկատմամբ, դա նաև ցույց է տալիս, որ շարժվեց կառավարությունը, իմ ջեբ ասեմ ձեզ, այդքան խոշոր միջոցառում կազմակերպել անչափ դժվար է, այդ ինչ ես տեսա առաջի օրը ու մասնակցեցի կես օր այդ աշխատանքներին, կազմակերպված է շատ լավ, ուղղակի այդ կոնֆերանսը 3 օր կշարունակվի։ Իդեպ ասեմ ձեզ մեկ որոշման մասին, հենց Եվրոպական Վերակառուցման և Զարգացման բանկը որոշում ընդունեց, հենց այս կոնֆերանսի սկզբին որոշում ընդունեց ֆինանսավորել Քաջարյան Սիսիան հատվածը, Հյուսիսարավ ճանապարհի այդ հատվածը ֆինանսավորեց 373 միլիոն եվրո, որոշում ընդունվեց տալ Հայաստանին այս շինարարությունը սկսելու համար, այնտեղ պլանավորվում է ավարտել այդ շինարարությունը մինչև 2030 թիվը, պարզ է մենք ինչքան կարելի է շուտ պետք է անենք, բայց դու գիտեք, այնտեղ լանդշաֆը շատ ծանր է, այնտեղ պետք է տոնելներ կառուցվեն, կամուրջներ, բավական բարդ աշխարհագրություն է այն կողմերում, դու գիտեք, բայց տեսակ ինչ մեծ արդյունք այս առաջի օրը տվեց այս կոնֆերանսը։ Նու ես չեմ ասում կապերը, ես չեմ ասում, որ պաշտոնյաները տարբ տասնյակ ու տասնյակ երկրների եկան Հայաստան, այդ ամեն ինչը շատ կարևոր է մեր սուվերենությունը ուժեղացնելու համար։ Այդ բարի լավ լուրերը ես միշտ ասում եմ, որ մենք իմանանք, որ գնում է աշխատանք, ինչքան էլ ծանր չլինի, ինչքան էլ պրոբլեմներ մեզ չխեղդեն, ինչքան էլ իրոք մտահոգություններ մենք չունենանք, ես միշտ ձեզ օրինակներ եմ բերում, ոնց պետությունները սովորում են պաշտպանել իրենց անվտանգությունը, պետության անվտանգությունը։ Դու գիտեք, Շվեդիան և Ֆինլանդիան կյանքում չէին ուզում դառնալ ՆԱՏՕ-ի անդամ։ Ես հիշում եմ այդ հանրակվեները, որոնք անցկացվում էին նույն Ֆինլանդիայում, անընդհատ ինչ որ քաղաքական ուժեր պահանջում էին, որ ՆԱՏՕ մտնի, իրանց օրենքներով անցկացվում են հանրակվեներ կամ ուսումնասիրություններ սոցիոլոգիական, հանրակվեններն էլ անընդհատ տալիս էին բացասական կարծիք, Շվեդիայում և Ֆինլանդիայում չէին ուզում մտնել ՆԱՏՕ-ի անդամ դառնալ, բայց տեսակ առաջացավ վտանգ, Ռուսաստանի պատերազմը Ուկրաինայի դեմ իրենց բոլորին վախացնեց, ու դա ինչի բերեց, ուղղակի և Շվեդիայի և Ֆինլանդիայի պարլամենտները որոշեցին, կոնսենսուս եղավ հասարակությունում, որ պետք է մտնել ՆԱՏՕ-ի անդամ դառնալ, ու իրենք դարձան ՆԱՏՕ-ի անդամ։ Բայց ինչի ես երկար այդ պատմությունը ձեզ պատմում եմ, հիմա Շվեդիան մյուս քայլն է անում, Շվեդիայի վարչապետը հայտարարեց, որ համեմատ խաղաղ վիճակում անհրաժեշտություն չի լինի միջուկային զենք տեղադրել Շվեդիայի տարածքում ու այլ երկրների բանակը բերել, այլ ՆԱՏՕ երկրների, պարզ է, իրանք առաջի հերթին նկատի ունեն Միացյալ Նահանգների բանակը, անհրաժեշտություն չի լինի, բայց եթե անմիջականորեն մեզ փորձեն թիրախավորել ու հարվածել մեր դեմ ուղված, մենք չենք բացառում միջուկային զենքի տեղակայումը մեր երկրի։ Պարզա, նկատի իրանք ունեն,
միջուկային զենքը միացավ նահանգների։ Տեսակ, Շվեդիան տեսա, որ շարունակվում է պատերազմը Ուկրաինայի դեմ, վտանգները ավելանում են, անընդհատ Ռուսաստանի ռազմական ինքնաթիռները խախտում են նույն Շվեդիայի օթային սահմանները, ու իրենք զգուշացնում են, որ եթե լինի իրենց դեմ ուղիղ հարված, իրենք ստիպված են այդ քայլի գնալ։ Այս ձևի կանխարգելիչ քաղաքականությունը անչափ կարևոր է։ Երբ որ դու չես հասցնում նրան, որ դանակը ոսկորի հասնի, մինչև այդ զգուշացնում են, որ մենք ստիպված ենք լինելու քայլ անել, որը միանշանակ Ռուսաստանին դուր չի գա, բայց մենք ասում ենք Ռուսաստանին, Շվեդիայի վարչապետը, մի գնա այս քայլերի, որ մենք ստիպված չլինենք գնանք ավելի կտրուկ քայլերի։ Նույնը Հնդկաստանը, դու գիտեք, Հնդկաստան, Իրան, ծրագրերը, նաև այդ թվում լաստանավերի հետ կապված, բերների տեղափոխումը Հնդկաստանից Իրան, Իրանից դեպի Ռուսաստան, կամ Իրանից դեպի Հայաստան, Վրաստան, Եվրոպա, այդ ծրագրերը կան, այդ ծրագրերի մասին շատ է խոսվում։ Հիմա ուղակի այսօր վաղը Հնդկաստանը կստորագրի պայմանագիր 10 տարով Իրանի հետ, որ Հնդկաստանը վերցնում է իր վրա կառավարումը Իրանի լաստանավի Չաբախարի։ Չաբախար վերցնում է Հնդկաստանը կառավարմանը, ինչու, դա պարսից ծոցում է, ուրեմն Հնդկաստանից օվկիանոսներով, ծովերով կմտնեն պարսից ծոց, պարսից ծոցից Իրանի տարածք, ու այդ բերները կշարունակեն գնալ։ Կամ Ադրբիջանով Ռուսաստան, կամ Հայաստանով, Վրաստանով Եվրոպա, ու տեսակ, այդ երկրները իրանց շահերը, որ բացվում են շանսերը, ինչքան արագ արձագանքում են։ Ուստեղ է շատ կարևորը, ինչքան կարելի է շուտ կարոցել հարավ հյուսիս, հյուսիս հարավ ճանապարհը, որ այդ թղթի վրա այդ ծրագրերը չմնան։ Հիմա ինչ վերաբերում է Միացյալ Նահանգների հայտարարության հայ-ադրբեջանական բանակցությունների հետ կապված, այդ ցավոտ թեմա է, դուք տեսնում եք, նաև այդ թվում քննադատությունը շատ լուրջ կառավարության նկատմամբ, ոչ միայն այդ պրոռուսական ընդդիմության կողմից, նաև մենք փորձագետներս հաճախ թույլ կողմերը քննարկում ենք, առաջարկություն ենք անում կառավարությանը, ու պարզ է Միացյալ Նահանգները, այլ բարեկամ մեզ համար պետությունները չեն կարող կողքի մնալ, ու Վենանդ Պետելը, պետ դեպարտամենտի փոխոսնակը հայտարարեց, մենք հավատում ենք, շարունակում ենք հավատալ, որ Հայաստան ու Ադրբեջանի հետ կարող են խաղաղության հասնել, կարող են, ու ինք ասում է, Էնտոնի Բլինկենը զբաղվում է այդ հարցով ակտիվ, երբ որ իրան հարցրեցին, դու անձամբ ունես ինֆորմացիան, ոնց է գնում դա, ինչ սկզբունքները, ինքը ասաց, չէ, ես անձամբ չունեմ, բայց Բլինկինը Էնտոնի զբաղվում այդ հարցով, ու ինքը ասաց, Միացյալ Նահանգները այն պրոցեսը դելիմիտացիայի, դեմարկացիայի ու բանակցությունների, որ հիմա գնում է, աջակցում են, ես համաձայն եմ, ողջունում եմ։ Նույնը արեց Բելգիայի արտգործնախարարությունը, մի քիչ ուշացումով, բայց բելգիացիք էլ, ու Բելգիայի արտգործնախարարությունը ասաց, որ ողջունում է այդ բանակցային պրոցեսը Հայաստանը, Հայաստանը ու Ադրբեջանի միջև, բայց ստեղել շեշտը դրեցին Ալմատայի հռչակագրի վրա։ Դա շատ անչափ կարևոր է մեզ համար, քանի որ այս ողջույնի խոսքերը այդ պրոցեսին թույլ չեն տա, որ մեզ խափի Ադրբեջանը, նու գոնե փոքրացնում են հավանականությունը, որ Ադրբեջանը ստանալով 4 գյուղ հետո մեզ կխափի։ Նիկոլ Պաշինյանը այցելությունով գտնվում է Դանիայում, Դանիայի հետ վարչապետի հետ հանդիպեց, Դանիայի այսօր հանդիպեց նախկին գլխավոր քարտուղարի հետ, ՆԱՏՕ-ի Անդերսոն Ֆոգ Ռասմուսենի հետ, դու գիտեք Ռասմուսենը ու իր ինստիտուտը շատ հայտնի կազմակերպությունը աջակցում է մեզ
Այո, լոբիստական աշխատանք է կատարում Իոկուտ Հայաստանի։ Ինչի համար է գնում վարչապետը Հայաստանի Բելգիա, Կոպենհագեն։ Կոպենհագենում կանցնի այդ գագաթաժողովը, գագաթաժողովը կապված ժողովրդավարությունների հետ։ Հիշում եք, Էմանուել Մակրոնի նախաձեռնությունն է։ Հիմա հասավ հերթը Կոպենհագենի։ Հիշում եք, մի անգամ անցավ հենց Պրահայում, դուք հիշում եք, հենց Պրահայում ընդունվեց այն հայտնի հայտարարությունը, որտեղ որ հիշատակվեց հենց Ալմատան, հիշում եք, դրա տակ ստորագրեցին Շարլ Միշելը, Էմանուել Մակրոնը, Նիկոլ Պաշինյանը եւ Ալիևը, այս ձևի այդ գագաթաժողովները կապված ժողովրդավարությունների հետ շարունակվում են, Էմանուել Մակրոնի նախաձեռնությունը շարունակվում է, հիմա Կոպենհագենում է, Նիկոլ Պաշինյանը այնտեղ պետք է լուտ ունենա։ Ես միանշանակ ողջունում եմ, որ նորից իշխանությունները ուժեղացնում են եվրոպական վեկտորը։ Հույսով եմ, որ մոտ ժամանակներս մերոնք հայտով հանդես կգան Եվրոմիության սկսելու, դիմելու, հույսով եմ, բայց ցանկացած դեպքում այս ձևի այցելություններ ու ելույթներ այս մակարդակի ֆորումներում միանշանակ կարելի է միայն ողջունել։ Հիմա ինչ վերաբերվում է Յան Բորգի, Մալթայի արտգործնախարարի այցելության մասին Երևան եւ Բաքու։ Յան Բորգը արտգործնախարարն է Մալթայի, ավտոմատ ինքը ՀՀԿ-ի գործող նախագահն է, քանի որ Մալթան հիմա նախագահում է ՀՀԿ-ում։ Երևանի մասին ես պատմել եմ ձեզ, պարզ է, Յան Բորգը ողջունեց այդ պրոցեսը, ողջունեց հանդիպումը Ալմատայում արտգործնախարարների Հայաստանի Ադրբեջանի, ողջունեց այդ դելիմիտացիա դեմարկացիայի պրոցեսը հասկանալի պատճառներով։ Եթե կողմերը Հայաստանը Ադրբեջանը գնում են այդ քայլեր, ինչի ինքը պետք է դեմ լինի։ Ընդհանուր խոսքերը դրական էին, բայց ես հիշում եմ, երբ որ Հայաստանում ինչ որ հարցեր տվեցին ճշտելու, ինքը հիշում եք ասեց, որ այս պրոցեսը դելիմիտացիայի դեմարկացիայի մենք դրա մեջ չկանք, ՀՀԿ-ն չկա, դա երկկողմ պրոցես է Հայաստան-Ադրբեջան։ Ուստեղ ես հույսով եմ, ես ինֆորմացիա դեռ չունեմ, բայց ես հույսով եմ, որ մերոնք ֆայմեցին առաջարկել Յան Բորգին, որ ՀՀԿ-ի փորձագետները, որոնք փայլուն գիտեն դելիմիտացիայի դեմարկացիայի հարցերը, քանի որ ՀՀԿ-ի շրջանակներում 2017 թվին պատրաստվեց համապատասխան փաստաթուղթ, ու մենք այդ առաջարկով բազմիցս դիմել ենք մեր կառավարությանը, որ այս պահը օգտագործեց մեր կառավարությունը, դիմելով, որ Յան Բորգը այդ հարցը նաև Բաքվում բարձացնի, որ իրենք ուղարկեն դիտորդական կարգավիճակով մարդկանց փորձագետների, ովքեր նստած լսելու են այդ բանակցությունների պրոցեսը, դելիմիտացիայի դեմարկացիայի հանձնաժողովների արմի Հայաստանի եւ Ադրբեջանի, որ առաջարկներ անեն կամ դիտորդի կարգավիճակով լսեն, որ հետո ասեն ոնց է այդ պրոցեսը գնում։ Հույսով եմ, բայց ինֆորմացիա դեռ չունեմ։ Պարզ է, Հայաստանը Յան Բորգին պատմեց խաղաղության խաչմերուկի ծրագրի մասին, պարզ է, որ պատմեցին Հայաստանի դիրքորոշմանը հետ կապված այդ դելիմիտացիայի դեմարկացիայի Ալմատան առաջ բերեցին, այդ բոլորը հասկանալի է։ Բայց Յան Բորգը նաև գնաց Բաքու, Բաքվում Բայրամովի հետ հանդիպան ժամանակ ինքը ասաց, որ մենք անհամբեր սպասում ենք, որ Հայաստանն ու Ադրբեջանը ստորագրեն խաղաղության պայմանագիրը։ Ինքը ասաց, որ ՀՀԿ-ն ուշադիր լսում է երկու կողմերի արգումենտները։ Ինքը ասաց, որ նոր ռեալությունները պետք է ընդունենք, այդ նախադասությունը Բաքվում մի քիչ ինձ մտահոգեց։ Բայց ինքը ասաց, երկու կողմից էլ պոզիտիվ մեսեջներ գալիս են մեզ, ինչը տալիս է շանս, որ կայուն խաղություն կարող է հաստատվել։
Նու բայրամը ասեց, մենք էլ ողջունում ենք, որ բանակցությունները վերսկսվեցին Փետրվարից սկսած։ Հիշում եք, Փետրվարին դա Մյունխենի հանդիպումն էր Բայրամով Միրզոյան։ Այո, նորից ժամանակը ցույց տվեց, որ հենց Եվրոպայի սկսված, վերսկսված պրոցեսը ավելի էֆեկտիվ էր, նույնիսկ Ադրբեջանը դա նշեց ու ողջունեց։ Հիմա, բայց մեկ բանի մասին ուշադրությունը պետք է մեր կառավարության, մեր հասարակությանը ցույց տալ։ Ուրեմն Յան Բորգի հետ պարզա Ալիևը հանդիպեց։ Ալիևը սկսեց ասել, որ ՀԱԿ-ի Մինսկի խումբը ԼՊ չի, արխայիկ է, հնացած է, լուծված է Ղարաբաղի հարցը։ Յան Բորգը ոչ մի արձագանք չտվեց, Բայրամովը նորից կրկնեց, սկսեց բացատրել, որ Հայաստանի ՆԼՊ չի, ՀԱԿ-ի Մինսկի խումբը, փակեք ՀԱԿ-ի Մինսկի խումբը, ինչու՞։ Ադրբեջանը ուզում է, որ ամբողջ այդ պատմությունը Լեռնային Ղարաբաղի հարցի ոչնչանա, որ չլինի այդ պատմությունը, որ իր անօրինական քայլերը, էթնիկ զտումը հայերի Ղարաբաղի մոռացվի։ Բացի դրանից այսօր իրանք ոչնչացնում են հետքերը հայկական Ղարաբաղում, քայլ առ քայլ, քանդում են եկեղեցիները, քանդում են գերեզմանատները եւ այլ եւ այլ։ Ու ինչը, իրանք ուզում են այդ հիմքը իրավական Ղարաբաղի հարցի լուծման հետ կապված, կարգավիճակի հետ կապված ոչնչացնեն։ Ու ավելին Ալիև ասեց, ես հույսով եմ, որ Հայաստանը դեմ չլինի, որ փակվի ՀԱԿ-ի Մինսկի խումբը։ Ես հույսով եմ, որ մերոնք այդ զիջմանը չեն գնա։ Դա շատ վտանգավոր է։ Ես չեմ ասում, որ մենք այսօր ակտուալացնենք կարգավիճակը Ղարաբաղի։ Պարզ է, դա ռեալիստական չի ու պետք չի լրացուցիչ լարվածություն, բայց ոչ մի դեպքում չի կարելի համաձայնվել այդ խաղաղության պայմանագրի օրակարգից Լեռնային Ղարաբաղի հարցը հանել։ Վերադարձը հայերի Լեռնային Ղարաբաղ։ Ինչքան էլ ռեալիստական այսօր չլինի, այդ լծակը ազդելու Ադրբեջանի վրա, լրջագույն լծակ է մեր կառավարության ձեռքերում, եթե մենք ուզում ենք խաղաղություն հաստատել։ Ուրեմն այդ նյուանսը Յան Բորգի հանդիպման Ալիևի, Իլխամ Ալիևի հետ մեր կառավարությունը պետք է ֆիքսի անպայման։ Հույն թուրքական հարաբերությունները, ստեղ ուղակի կան բաներ շատ նման մեր Թուրքիայի հետ հարաբերությունների հետ, նման բաներ, նո պարզը տարբերությունները էական են, բայց կան նման բաներ։ Օրինակ, Էրդողանը ասեց, մենք Հունաստանի հետ անպայման պետք է հասնենք արդար և վերջնական լուծմանը Կիպրոսի հարցում, բայց պետք է հասնեն այդ լուծմանը ռեալությունները այսօր ընդունելով։ Այն ինչ որ Թուրքիան մեզ ասում է, Հայաստան, դու թույլ ես, դու պարտվեցիր, հիմա ռեալությունը դա է, հանի մասիս սարը քո զինանշանից, կամ դուք պարտվեցիք, ռեալությունն է, պետք է Ադրբեջանին ամեն ինչ տաս, ինչ Ադրբեջանը պահանջում է։ Տեսակ դիվանագիտական լեզվով, բայց հստակ Էրդողանը նույնը միտքը ասեց Հունաստանի վարչապետին, հանդիպան ժամանակ, բանակցությունների ժամանակ Անկարայում, ինքը ասեց, այս լուծումը Կիպրոսի հարցի պետք է հիմնվի այսօրվա ռեալությունների վրա։ Կոպիտ ասաց, մենք զավթեցինք հյուսիսային մասը, բայց դուք պետք է հաշտվեք դրանց հետ։ Բայց ասում է, շատ լավ է, որ օրինակ Էրդողան ասում է, տերորիզմի դեմ պայքարում մեր կարծիքները բավական մոտ են, դա շատ լավ է, ասեց Էրդողանը։ Ինքը ասում է, հիմա մտնոլորդը ավելի պոզիտիվ է Հունաստանի հետ և հույսով եմ, որ Հունաստանում թուրքական փոքրամասնության համար դա դրական էֆեկտ կտա։ Հիմա Հունաստանի վարչապետի ասածը Կիրիակոս Միցոտակիսի հետ, ինքը ասեց, որ մենք չպետք է գերի մնանք մեր
բարդ պատմական հարցերի մեջ։ Դուս Հունաստանի վարչապետը չհամաձայնվելով Կիպրոսի հարցով Թուրքիայի հետ, բայց այնուամենայնիվ ասում է, մենք չպետք է մնանք գերի այն պատմական խնդիրների, որոնք մենք ունեցել ենք։ Եվ մենք պետք է երկում հարաբերությունները ակտիվացնենք, համագործակցենք ու տարաձայնություններ կան, միանշանակ Հունաստանի վարչապետը ասելով դա նկատի ունի Կիպրոսի հարցը, բայց մենք պետք է բաց լինենք մեր հարաբերություններում ու համագործակցենք։ Ինքը ասեց, Հունաստանը պատրաստ է աջակցել Թուրքիային Եվրոմիության անդամ դառնալը։ Պարզ է, Հունաստանի վարչապետը գիտի, որ ոչ մի շանս չունի Թուրքիան դառնա Եվրոմիության անդամ, ինչի մասին ուղղակի մի քանի օր առաջ նորից ասացին տարբեր Եվրոմիության պետությունների ղեկավարները, այ վերջի անգամ Բելգիայի վարչապետը։ Բայց Հունաստանը կոպիտ ասած դրական մեսիջ է ուղարկում Թուրքիայի, որը անիրականելի մեսիջ է, բայց դրական։ Մյուս դրական մեսիջը ինքը ասեց, որ վարչապետը Հունաստանի, որ Համասը չի դիտում որպես ահաբեկչական կազմակերպություն, ուստեղ համընկնում են կարծիքները Թուրքիայի հետ, բայց Հունաստանը ասում է, Համասը չպետք է օգտագործի բռնություն Իսրայելի դեմ լուծելով քաղաքական հարցեր։ Պաղեստինի հարցերով Հունաստանը ուղարկեց մեսիջները, այդպես մեսիջներ, ովքեր որոնք համընկնում էին Թուրքիայի դիրքորոշման հետ։ Տեսեք, ոնց նուրբ է անում, այնտեղ, որտեղ շանս կա մոտիկացնել հարաբերությունները, Հունաստանի վարչապետը ուղարկեց մեսիջներ, որ գնա երկխոսություն Թուրքիայի հետ։ Բայց ես տեղ նորից պատմական էջ պետք է ասեմ։ Թուրքիան ընդհանրապես չէր ուզում խոսել ոչ Կիպրոսի հետ, ոչ Հունաստանի։ Հիշեք 3-4 տարվա պատմությունները, որ ռազմական նավեր ուղարկում են Կիպրոսի մոտերքը եւ Հունաստանի մոտերքը Թուրքիան, ռազմական նավեր գրավելու ինչ որ կղզիներ, գրավելու այն տեղեր, որտեղ որ կարող էր ստանալ գազ։ Բայց ինչի փոխվեց Թուրքիան, ինչի սկսեց երխոսում, քանի որ Հունաստանն ու Կիպրոսը ճիշտ որոշում կատարեցին։ Հունաստանը դիմեց Միացյալ Նահանգներին ու բերեց այս վերջին երկու տարվա մեջ բազաներ, փոքր ռազմական բազաներ այդ 12 կղզիների վրա, Ստամբուլի մոտ, բայց հունական կղզիների վրա, ու հավակնությունը Թուրքիայի գրավել այդ կղզիները, օդս ցնդեցի։ Դες Հունաստանը ստրատեգիկ պայմանագրեր ստորագրեց Միացյալ Նահանգների հետ, ռազմավարական, դաշնակցային։ Էտենցիոն ՆԱՏՕ-ում դաշնակից են Հունաստանը Միացյալ Նահանգների հետ, բայց իրանք երկկողմ էլ ստորագրեցին, ինչը մենք միշտ ասում ենք կառավարությանը, ժամանակը եկա Ֆրանսիայի հետ ստորագրել ռազմավարական համագործակցության պայմանագիր Միացյալ Նահանգների հետ, որ այս ձևի ծանր վիճակում իրանք ուղարկեն իրանց զորքերը, որոնց հայտնվելը օրինակ Հունաստանի կղզիներում հավակնությունը զրոյացրեցին Թուրքիայի Հունաստանի տարածքների վրա։ Դա է պատճառը, որ հիմա Էրդողանը հավասարի հետ Հունաստանի վարչապետի հետ քննարկում են հարցերը։ Հասկացաք, այդ շատ կարևոր է, Կիպրոսը այն ժամանակ դեր որոշում ընդունեց Եվրոմիության անդամ դառնալու ու հիմա ջարդել Կիպրոսին շատ դժվար է։ Օրինակ, ինչի հավակնությունները Կիպրոսի դեմ հետ կանգնեց Թուրքիան այդ հավակնություններից։ Հիշում եք, ուզում էին նույնիսկ էլի զորք ուղարկել հյուսիսային մասը Կիպրոսի։ Եվրոմիությունը խաղի մեջ մտավ, ասեց, եթե դուք դա անեք, սկսվեն սանկցիաները Թուրքիայի դեմ։ Հիմա անդրադառնամ մի քանի խոսք ձեզ ասեմ այն միտինգների մասին, հանրավակների, որոնք շարունակվում են Երևանում, պարզ է թափը անգելա, գլխավոր պատճառը ինչի թափը անգելա, երեկ ես ասեցի, այսօր էլ կրկնում են, մարդիկ սպասում են ծրագրեր։
Այո, քննադատել իշխանությունները տեղ կա, ստեղ ես հարց չեմ տեսնում, բայց այլընտրանք մարդիկ չեն լսել։ Դրա համար առաջի օրը, մայիսի 9-ի, առաջի Երևանյան միտինգը բավական մեծ էր, որը գլխավորեց Բագրատ Սրբազանը, բայց այսօր մենք տեսնում ենք շատ ու շատ ավելի փոքրատիվ մարդկանց թիվը, բողոքող մարդկանց։ Ինչու՞, մարդիկ մայիսի 9-ին եկան, չլսեցին առաջարկներ, չլսեցին այլ ընտրանք, քանի որ այդ մարդկանց մեջ լիքը մարդիկ կային, ովքեր ուզում են լսել այն այլ ընտրանք։ Հիմա այն ակնարկները մարդիկ, որ լսում են, տեսնում են, որ այս խումբն էլ ընդիմադիր հիմքում Ռուսաստանը նկատի ունի։ Ու ստացվում է այդպես, որ մարդիկ հավակնություն ունեն գալ իշխանության, պահանջում են Նիկոլ Պաշինյանին հրաժարական, բայց ասում են, դե Ռուսաստանի հետ պետք է աշխատենք։ Փաստորեն, իրանք ասում են, պետք է ներենք Ռուսաստանին, որ Ռուսաստանը մեր հայրենիքի մի մասը հանձնեց Ադրբեջանին։ Ես նկատի ունեմ ոչ միայն Լեռնային Ղարաբաղը, նաև հանձնեց այդ 240 քառակուսի կիլոմետր։ Դուք հիշում եք, Ռուսաստանի սահմանապահները կոորդինացված Ադրբեջանի հետ աջակցում էին, որ Ադրբեջանը ավելի հեշտ մտնի Հայաստանի տարածք։ Բայց ժողովուրդը դա գիտի։ Հիմա սպասում են այս մարդկանցից խոսք, Ռուսաստանի դեմ բան չկա։ Ավելին ասում են, դե Ռուսաստանի հետ պետք է նոր բաներով, թարմ բաներով համագործակցել, չհասկացա։ Ուրեմն կուլ տանք, որ մեր տարածքները հանձնեց Ռուսաստանը, մեր հայրենիքը, անտուն դարձրեց 150 000 Ղարաբաղցի հայերին։ Ուրեմն շատ ու շատ հարցեր են առաջանում ընդդիմության նկատմամբ, բայց ես ուզում եմ ասել, ընդդիմությունը չպետք է խափի մեր ժողովրդին, ընդդիմությունը պետք է ասի այդ գլխավորը, դուք ուզում եք աշխատել Եվրոմիության հետ, ակտիվ ինտեգրվել, թե ոչ, եթե չեք ուզում, դե նախկինները պրոռուսական քաղաքականություն վարում էին, էլի այն ընդհանուր խոսքերը պետք չի ասել, էլի բազմավևեր քաղաքականություն եւ այլ եւ այլ։ Դու կողմ եք դուրս բերել այդ ռուս սահմանապաներին Զվարթնոց օդանավակայանից, թե ոչ, կոնկրետ պատասխանեք, որ մարդիկ կողմորոշվեն։ Ես ավարտեցի այսօրվա իմ ելույթը, խնդրում եմ բաժանորդագրվել, կիսվել, լայքել, բաժանորդագրումը շատ է ուժեղացնում մեր հնարավորությունը տարածել մեր ճշմարտությունը, որ նաև մեր սփյուռքայությունը իմանա և պրոբլեմների մասին, և դրական քայլերի մասին, քանի որ սփյուռքայությունը մեծ աջակցություն կարող է տա Հայաստանին ու տալիս է, բայց մի քիչ ավելի տեղյակ լինի այսօրվա ռեալությունների։ Միջնոր հանդիպումներ։